Այսօր թատրոնի միջազգային օրն է։ Ինչի համար թույլ տվեք շնորհավորել մեր բոլոր գործընկերներին, դերասաններին, բեմադրիչներին եւ բոլոր թատերասերներին։ Իսպանացի մեծ բանաստեղծ Ֆեդերիկո Գարսիա Լորկան ասել է. Թատրոնը երկրի վերածննդի համար ամենահզոր միջոցն է։ Թատրոնը բարոմետրի պես ցույց է տալիս ազգի վերելքն ու վայրեջքը։ Նրբանկատ ու հերատես թատրոնը ունակ է ընդամենը մի քանի տարում փոխել մի ամբողջ ժողովրդի հոգևոր կյանքը, բայց այն կարող է փոխել նաև խեղված ու հաշմանդամ թատրոնը, որը թրջում է ոչ թե թևերով, այլ սմբակներով։ Այդպիսի թատրոնը պղծում և սպանում է ազգի ոգին։ Մեր այսօրվա հաղորդման հերոսը ազգի ոգին վերածնող, ազգին բարձրացնող թատրոնի նվիրյալն ու մարտիկն է։ Լայն հանրությանը նա ավելի հայտնի ու սիրելի դարձավ ավելի շատ իր կինոդերերով։ Նրա փայլուն կերպով մարմնավորած կերպարներից մեկի մասին ահա թե ինչ է գրել Կովեսների մեջ ամենաժլատ սովետական կինոամսագրերից մեկը։ Նրա Սիանուշ հերոսուհին էներգիայի ու հույզերի կծիկ է։ Նրա սիրտը բաց է բոլորի առջև, եւ ցավի, եւ ուրախության պահին։ Պատրաստ է նվիրվել մարդկանց, պատրաստ է օգնել բոլորին՝ հարևաններին, ծանոթներին, ամբողջ ժողովրդին։ Ամեն ինչի կգնա հանուն երեխաներին, հանուն ամուսնու, որը լքել էր նրան եւ ուրիշի մոտ գնացել։ Ճաշարանում Աման Լվանալով այդ կինը սիրում էր արվեստ եւ երազում, որ որդին մեծ դերասան դառնա։ Բարեկամներ, Ալբերտ Մկրտչյանի «Մեր մանկության տանգոն» ֆիլմում Սիանուշի դերի համար տաղանդավոր դերասանուհին արժանացել է Մինսկի կինոփառատոնում կնոջ լավագույն դերի մրցանակին, իսկ Վենետիկի կինոփառատոնում հատուկ մրցանակ ստանալուց հետո նրան համեմատել են հռչակավոր Աննա Մանյանիի հետ։ Իր արվեստի գաղտնիքը բացել է հենց ինքը հարցազրույցներից մեկում, երբ այն հարցին, թե ինչն է համարում հիմնականը դերասանական տաղանդում, պատասխանել է «Մարդկայնությունը»։ Տաղանդը պետք է մարդկային լինի։ Եվ ահա թատրոնի միջազգային օրվա արդիվ եթերում երկերքոցն է նվիրված հայ թատրոնի և բեմի ամենամարդկային տաղանդներից մեկին՝ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Գալյա Նովենցի լուսավոր հիշատակին, նրա պատվին հնչող երգերով և նրա սիրած երգերով։ Գալյա Նովենցը միշտ էլ գորովանքով ու հարգանքով է խոսել ամուսնու Երևանդ Ղազանչյան բեմադրիչի մասին։ Նրա հետ հաճույքով եմ աշխատում։ Ռեժիսորը պետք է սիրի դերասանին, իսկ նա դերասանին սիրող է և շատերը նրա շնորհիվ են դերասան դարձել։ Երբ Մինսկի կինոփառատոնում Գալյա Նովենցը արժանանում է կնոջ լավագույն դերի համար մրցանակին, ֆիլմի ցուցադրությունից հետո նրան է մոտենում մի բելարուս աղջիկ և արցունքը աչքերին խնդրում դերասանուհու հեռախոսը համարը։ Պարզվում է, այդ աղջիկը բժիշկ էր և ուզում էր ինչ-որ բանով օգտակար լինել իրեն այդքան հուզած մեծ արտիստին։ Ֆորշ և ռեմինոր խենթ աղջիկ, խոսք դևի երաժշտությունը Նիկոլ Գալանտերյանի։ Եկել ես ինչ անեմ,
տուն օրից Գերել է սիվակին Տուն օրից Եկել է սինչանը Տուն օրից Գերել է սիվակին Դու խենթես Խենթ աղջիկ մի լուսը Ես էլ կես Սիրել եմ խենթի պես Դու խենթես Խենթ աղջիկ մի լուսը Ես էլ կես Խենթի պես եմ սիրել Կես երկը Շատ երկար եմ սպասել Ոտակում նրդասվել կես ամար Կես երկար, շատ երկար եմ սպասել Ոտակում նրդասվել կես ամար Դու խենթես, խենթ աղջիկ մի լուսը Ես էլ կես Սիրել եմ խենթի պես Դու խենթես Խենթ աղջիկ մի լուսը Ես էլ կես Խենթի պես եմ սիրել Խենթ աղջիկ մի լուսը Ես էլ կես Սիրել եմ խենթի պես Դու խենթես Խենթ աղջիկ մի լուսը Ես էլ կես Աչքեր ես ներտացը Ինչ հիմա Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Արմեն Էլբակյան Ուզում եմ բոլորին շնորհավորել թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ Եվ ոչ միայն մեզ, այլ ամբողջ թատերասեր հասարակությանը, որովհետև ըստ իս թատրոնը դա այս աշխարհի փոքր մոդելն է և սնվում է այս աշխարից։ Եվ պատահական չէ, որ այս աշխարհը խիստ բնական ու շատ բիոլոգիական ճշմարտությամբ ներկայացնող մի դերասանուհի է այսօր հիշատակվելու այս թատրոնի օրվա կապակցությամբ և նրան է նվիրված երգ-երգոցը, ինչը կարծում եմ, որ բնական է և հենց այդպես էլ պետք է լիներ։ Չեմ կարծում, թե ես պիտի որակավորեմ Գալյա Նովենցին որպես դերասանուհի, բայց ուզում եմ ասել այն, ինչ անձնական ինչպիսի զգացումներ եմ ունեցել, երբ նայել եմ նրա ներկայացումները, աշխատել եմ նրա հետ, Սունդուկյանի թատրոնում,
Եվ միևնույն ժամանակ նայել եմ հրաշալի ֆիլմերը, որոնց գնահատականները բոլորդ արդեն գիտեք, ինչպես են տրվել։ Եվ անդադար մտածում էի, որ թե ինչն է, որ այսքան գերում է ինձ այդ հրաշալի արտիստի մեջ, եւ տարիներ հետո իհարկե հասկացա։ Լավ դերասաններ շատ կան եւ կլինեն։ Եվ նրանց նույնպես կլինեն նվիրված եւ երգոցներ եւ տարբեր միջոցառումներ կլինեն նրանց հիշատակին նվիրված։ Բայց Գալիա Նովենցը ուներ մի այնպիսի անհատականություն, որը հիմա ես կփորձեմ նկարագրել այն զգացողություններով, որ ունեցել եմ երիտասարդ տարիներիս եւ վերջնականապես եզրակացրել եմ, թե որն էր դա այսօր։ Յուրաքանչյուր դերասան ունի իր անհատականությունը, բայց Գալիա Նովենցի դերասանական խաղի մեջ հասկացա իհարկե դա արդեն երբ ավելի մեծ էի, կամ մի բան, որը մեզ հիշեցնում է հին Երևանը, այսինքն այն յասամանի բույրը, որ բուրում էր այս քաղաքում եւ երջանկություն եւ ուրախություն էր մեզ տարածում։ Եվ նույնիսկ ամենա դրամատիկ դերերում Գալյան բուրում էր այդ յասամանի բույրով, մեզ երջանկություն էր պարգևում եւ այն գեղարվեստական բույրը, որ կար նրա խաղի մեջ, մեզ փոխանցում էր, մենք երգում էինք, սիրում երկիրը, որտեղ ապրում ենք, սիրում մեր քաղաքը եւ սիրում մեր քաղաքի հրաշալի արտիստուն։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Էլբակյան։ Ադամանդը չես կարող գնահատել, Գոհարը չես կարող գնահատել։ Չես կարող գնահատել, թե ինչքան ամ Գալիա Նովենցը ինչքան է մտել մարդկանց հոգու մեջ։ Բախտ եմ ունեցել աշխատել եւ Սունդուկյանի թատրոնում եւ համազգայինի թատրոնում Գալիա Նովենցի հետ եւ խաղացել եմ Արնոլդ Աղաբաբովի ֆիլմում, որտեղ իր մարդաստծո, որտեղ ինքը պիտի լիներ ըստ ֆիլմի մայրը, սկեսուրը եւ մայրը, մայր, որին չեմ ունեցել եւ այդպես էլ չեղավ։ Երբ որ այդ փոքրիկ դռնակը բացվում էր ու պատահություն էր ստեղծվում, որ ինքը այդ հումորը հորդեր իր միջից, բոլորս գիտենք, թե էկրաններից, թե բեմից, թե կյանքում ուղղակի մեկ էլ սկսվում էր այդ հումորը, այդ սուր, այդ ամեն ինչը տեսնող, այդ հավաքած այդ հոգին, ու դու հասկանում էիր, որ լրությունը շատ ավելի լավ է, քան խոսելը։ Զարմանալի լրություն էր Գալիա Նովենցի լրությունը։ Այս մասին լուսահոգի թատերագետ Լևոն Մութաֆյանը գրել է։ Թատերագետներից ոմանք անդրադարձել են դերասանական արվեստում դաթարի խնդրին, խոսել նաև լուր խաղի մասին։ Դաթարի խաղարկումը հարմարեցվել եւ համարվում է կատարման մեծագույն արժեքներից մեկը, այն մնում է դերասանական արվեստի առեղծվածներից մեկը, քանզի համր խաղը բնավել մնջախաղը կամ էտյուդը չէ, այդ դրամատիկական հոգեվիճակի մատուցումն է խաղի բոլոր օրենքներով, որտեղ խոսքը վերածվում է նշանի, դիմախաղի, հայացքի։ Այս ամենը վարպետորեն էր կիրառում Գալիա Նովենցը։ Միլար, խոսք Երենիկ Դեմիրճյանի, երաժշտությունը Ռոմանոս Մելիքյանի, երգում է Սոֆիա Բաղդասարյան։ Oh,
Մշակույթի վաստակավոր գործիչ, Գյումրու պատվավոր քաղաքացի Հասմիկ Կիրակոսյան. Եթե չլիներ որևէ տրանսպորտի երթևեկության միջոց, ես իհարկե ոտքով կգայի։ Եվ ես թակուն եմ եկել, Վարդուշենց տնից մինչև ստեղ վազելով եմ եկել։ Ինչու եմ թակուն եկել, որ գյումրեցիները չիմանան ինչի համար եմ եկել և ուր եմ եկել, եթե ոչ նրանք ինձնից առաջ կանցնային։ Ես եկել եմ ինձ հետ բերելով ամբողջ գյումրեցիների, դարդ տեսած, բայց կամք ունեցող գյումրեցիների, ծապերը ինձ հետ, իրենց հոգուտ վայդանքը, մեծ սերը, եկել եմ, որ իմ հիշողության խոնարհումը բերեմ, այն լենինականցի Սիրանուշին, որի անունն է Գալյանովենց։ Եվ գյումրեցիները իրար հարցնում էին։ Այդ կնիգը ո՞ր մայլեն է ապրում։ Հետաքրքիր է, այնքան դիպիկ, այնքան գյումրեցի, այնքան լեննականցի Սիրանուշը ու ապրած մայլեն չգիտեն։ Ես պատասխանում եմ նրանց։ Նա ապրում էր բնության և աստծո տված թաղում մայլին։ Ապրում էր այնտեղ, որտեղ մաքրամակուր էր տարածքը, որտեղ ավելորդները նեշ չեն մտնում և եղածն էլ մնում է մնայում ընկնելով հավերժի ճամպա։ Դա այն դրախտն է, որի մեջ այսօր իմ շատ սիրելի Գալյան է, և ես սիրելի երկերկոց, ուզում եմ ասել, որ դուք տարին, օրավուր, տարին տարվա վրա, դուք ոչ միայն արվեստանում եք, այլ խելոքանում եք նաև։ Խելոքանում եք մի քիչ, ասում եմ սա սուբյեկտիվ կարծիք, որտեղ դուք տալիս եք մարդկանց, որոնց ես եմ շատ սիրում։ Եվ դուք երկերկոցը վերածում եք երկ մերոնցի, այսինքն այն մարդկանց մասին, որոնց հևքով, որոնց մնայնությամբ շաղաղված է ողջ արվեստը հայոց։ Եվ այսօր մենք եկել ենք այսօր այդ հուշի, այդ հիշողության և իհարկե մեծ ծապերի համար։ Մեր մանկության տանգոն ֆիլմի նկարահանման ժամանակ Գալյանովենցը ահա սրտում սպասում էր, որ իրեն կփոխեն։ Այս մասին ահա թե ինչ է պատմել նա։ Երբ առաջին նյութերը ստացվեցին, սկսեցին նայել, բոլորը շնորհավորում էին, լավ բաներ էին ասում, բայց քանի որ թերահավատ եմ, վախս միշտ մնում էր։ Մոնտաժից հետո նյութը դիտելիս նույնիսկ հիասթափություն ապրեցի ինքս ինձանից, բայց երբ սկսեցին գովեսները, մտածեցի, երևի իսկապես հաջողվել է։ Ջեյրանս դու ես, հեղինակ Վաճեավյան, երգում է Համլետ Գևորգյանը։ Շահել եմ կանքը ստված երկին ու սիրու, սիրիր գոլ։
Դերասան բեմադրիչ Ժան Նշանյան. Հրաշք կին, հրաշք մայր, հրաշք դերասանուհի տատիկ և հրաշք մայր. Կարող էր ծնված լինել 1600 թվին, ես 2089 թվին. Ես շնորհակալ եմ ճակատագրից և Աստծուց, որ ես դրա ժամանակակիցը կարող եմ համարվել և խաղացել եմ նրա այդ բեմում։ Շնորհակալություն քեզ, Գայլա ջան։ Նաև շնորհակալ եմ Ղազանչյան ընտանիքից, Երևանից Ղազանչյան, Հակոբից, Թորներից, աղջկանից, բոլորից, որ այդպիսի ընտանիք են և այդպիսի մայր դերասանուհի և մեծ մարդ ունեն։ Ես էյով եմ խոսում, որտև նա մեր մեջ է, նա չկա, ոչ, նա կա։ Այնպես որ ծափա արենք նրա համար։ Բարև Ռուբեն, ես վարդը շտունը չէ։ Կասիրան ուշուսիք դու ես։ Հա, ես եմ Վասիկ ջան։ Բարև Վարդուշ, ինչ խես լավ ես։ Լավ եմ։ Այդն չի իտպես չտեսի պես կնա ես։ Չտեսը ես եմ, Ռուբեն մի ադը մի դուր նա է, տես ինչ խե հակնվե։ Երեխեք կլսակ մեզի դիտողություն կենեն։ Գալյան Օվենցը Երևանց էր, սիրով էր հիշում իրենց Բակի թատրոնը և որտեղ բեմադրվող բոլոր ջանգյուլումների հարսն ինքն էր։ Թատերական ինստիտուտում բախտը վիճակվել ուսանելու հայ թատերարվեստի երկու հսկաների՝ Վարդան Աջեմյանի և Արմեն Գուլակյանի դասարաններում։ Գուլակյանը նրան շատ է սիրել և միառիթով ասել է. Գալյան Օվենցն ունի մի մեծ առավելություն, նա երբեք չի կեղծում։ Ինստիտուտից հետո Ղափանի, հետո Սունդուկյանի անվան թատրոն, այնուհետև Լենինականի թատրոն, որի գեղարվեստական ղեկավարն ամուսինն էր, ականավոր թատերական բեմադրիչ Երվանդ Ղազանչյանը։ Հետագայում Երևանի դրամատիկական թատրոն, Սունդուկյանի անվան թատրոն, ապա համազգային թատրոն, Սոս Սարգսյանի ղեկավարությամբ։ Ինչ վերաբերում է Գալյան Օվենցի դերասանական արվեստին, ապա գրեթե բոլոր ժամանակակիցներն ու մասնագետները նշում են նրա կարևորագույն հատկանիշը, անգամ ծիծաղի մեջ թաքնված ողբերգականությունը։ Գալյան Օվենցն ասում էր, որ առանց տառապելու պատրաստակամության, նույնիսկ ամենափայլուն տվյալներ ունենալու դեպքում ստեղծագործություն չի ծնվի։ Ստեղծագործ աշխատանքը տառապանք է, և դա է կյանքը, իսկ լավագույն արդյունքը և դրա բարձր գնահատումը կյանքի իմաստը։ Թատերագետ Հենրիկ Հովանիսյանը Գալյան Օվենցին համարում է ներքին տարերքի դերասանուհի։ Ահա թե ինչ է գրել նա. «Ոչ ոք չէր կարող ասել, բեմում ինչ է խոստանում այդ աղջիկը, որ չուներ ցուցադրական ոչ մի ակնարկ և ասես ոչ մի հավակնություն կամ պահանջ միջավայրի հանդեպ»։ Հովանիսյանի գնահատմամբ Գալյան ոչ թե նույնանում, այլ համերաշխ էր դառնում կերպարի հետ, և դա բնական վիճակ էր, կեցություն նրա համար։ Նա ասես այս աշխարում ակամա հայտնված մի կին էր, իր կանացի հոգսով, շատ զուսպ ակնարկներով և թափանցելի, երբեմն ճիչը զսպած, երբեմն պորտկացող։ Իսկ հայ բեմի և կինոյի մեծ վարպետ Սոս Սարգսյանի համար… Հավատարիմ ընկեր, հրաշալի մայր, հայոց տիկին, պարկեշտ արվեստում ապրող արվեստի մարդ, քչախոս, մտքերով տարված, անաղմուկ, չեմ ասում համեստ, համեստ դերասան չի լինում։ Գալյան սիրելի է նրանով, որ տոնածարի խաղալիքի պես չի պսպղում, իր անհամեստությունը, իմա տաղանդը չի փաթաթում ուրիշների վզին, իր գոյությամբ նեղություն չի տալիս, մեծահոգապար խորամանկորեն թողնում է, որ իրեն սիրես, սիրես այն, ինչ արարիչը տվել է իրեն շրայլորեն։ Լռում, լռու, լռում ու փայլատակում է Գալյան, ու տեսնում է զարմանքով մի նոր ձայն ու մի նոր որակ, որ բխել է նրա մարդ էությունից, հարուստ հոգուց։ Այո, հարուստ է Գալյայի Գանձարյանը։
Չգիտեմ նրա որ դերն եմ շատ սիրում ու գնահատում, քանի որ նրա խաղացած, ապրած, փոքր թե մեծ դերերը կինոյում լինի թե թատրոնում, ինձ համար երևույթ են, հայտնություն։ Հանդարտ լույսով փայլում են Նովենցի աստղը, առանց ավելորդ ճտճտոցների, բարի ու մեղմ ջերմացնում է մեր հոգիները, թող անմար մնա Գալիայի իմաստուն աստղը։ Այս բոլոր գնահատականների ակունքը մեկն է, Գալիա Նովենցը զգացմունքները ոչ թե ցուցադրում էր, այլ ներս գցում, ինչը իսկական տաղանդավոր դերասանի ամենամեծ հատկանիշն է։ Գնա, գնա, կլայի դոր էր ծրուծևին նայ, բայք ու տղամար տսողիտ ինչս եմ, միամ ետ նայի տես էր խեկը տի ինչը խվրետ կխնդան, ամոթից ետ չես նայի, չէ, գնա, մեկ է ուրել ու մերթաս, վեր չստեղ պտիկաս, բայց լավ իր մածի սիրան ու շկեզի տուն տողնողը չէ։ Զարմանալի երևույթ էր Գալիա Նովենցը, այդքան տաղանդավոր, այդքան ճանաչված ու սիրված և այդքան երկչոտ ինքն իրեն գնահատելիս։ Միառիթով ահա թե ինչ է խոստովանել նա։ Ամենայն անկեղծությամբ ասեմ, որ չեմ համարում, թե արդեն դերասանուհի եմ դարձել, ես շարունակում եմ դերասանուհի դառնալ։ Ինչ եք կարծում, Գալիա Նովենցի այս ուսանելի խոսքը չարժե փակցնել թատրոնի և կինոյի ինստիտուտի պատին, իտես ապագա դերասանների։ Այդ ղայերը մեղք է, փողոցն է մնաց է։ Ընկեր Սիրանուշամուսին տե։ Հա։ Գոհար Գասպարյանը Գալիա Նովենցի մասին։ Քո պրոֆեսիոնալ դերասանական գործունեությունը գոնե ինձ համար կապված է հիմնականում կինոյի հետ, ուր լիովին բացվել, լցվել ու ճոխացել են քո արտիստական ընդունակությունները։ Այդպես դատելու իրավունքը ինձ տվել է քո սիրանույշը, ինձ շատ հարազատացած այդ խիզախ ու խելացի կինը, որին դու կերտել ես կյանքից, քո շրջապատից, քեզ հրաշալի սիրանույշներից։ Դու քո բարձրակարգ խաղով նպաստել ես կինոնկարի ընդհանուր հաջողությանը, արժանացել հասարակության խոր համակրությանը։ Ուզում եմ հավատաս, որ բազում համակրողների մեջ եմ նաև ես, և երջանիկ կլինեմ, եթե հաճախ այցի գաս քո քույրերի, Սիրանույշի, Սանամի, Անթարամի, Քրդուհի Նազի և թեկուս Չար Նոեմի հետ։ Գալիա Նովենցը մի չափազանց ուշագրավ բան է ասել, որ չենք կարող այսօր չհնչեցնել, որովհետև այն բանալին է իր կերտած հրաշալի կերպարների մեծ հաջողության գաղտնիքը բացելու։ Հայ կինը, երբ մայր է դառնում, զավակներ է ունենում, թոռներ, դադարում է իր կյանքով ապրել և դրանով իսկ դատապարտված է։ Այդտեղից է սկսվում իմ և իմ հերոսուհիների աշխարհի ծուռ լինելը։ Լուսնյակ գիշեր, խոսք արշակուրությանը երգում է Արսեն Գևորգյանը։
Կինոռեժիսոր Ռուբեն Գևորգյանց։ Գալա Նովենցը դա մի առանձնատուն է։ Այկան շենքեր, սիրուն կառույցներ, Գալան ուրիշ շինություններ։ Ինքը եւ շատ հայ էր եւ ինչ ասեմ, ինտերնացիոնալ տեսք ուներ։ Ինքը կարող էր յուրաքանչյուր երկրում ապրել, բայց լինել միևնույն է հայ։ Ինձ բախտ է վիճակվել Մինսկի փառատոնի ժամանակ, երբ որ հայկական կինոն ստացավ 4 գլխավոր մրցանակ, Ալբերտ Մկրտչյանը ռեժիսուրայի համար, ստացավ Ռոբերտ Սահակյանցը մուլտիպլիկացիայի համար, ես վավերագրական կինոյի համար եւ Գալա Նովենցը ստացավ դերասանի, լավագույն դերասանի։ Գալան դուրս եկավ բեմ։ Ինքը այդ պաուզան, որ ասում էին, ինքը 15 րոպե կանգնած, ոչ մի ձեն չեր անում, դալիճը, դուք չեք պատկերացնում ինչ էր կատարում դալիճը։ Բոլորը բղավում էին, Գալա, Գալա, դենցման մենք չենք տեսել։ Եվ ինքը ոչ մի խոսք չասեց, նույնիսկ չասեց շնորհակալություն ժյուրին եւ այլ ոչ մի բան, այդպես էլ իջավ։ Եվ մի անգամ ինչ որ բանկետ էր տեղի ունենում, Գալյան չգնաց այդ բանկետի, ես էլ չգնացի եւ մենք նստած ֆոյեում թեյ ենք խմում, եւ ձեզ ասեմ, որ այդպիսի բան չի եղել, 6 ժամ մենք զրուցել ենք Գալյայի հետ։ Գալյան խոսում էր եւ ցուցաբերեց ինչ ինտելեկտ, ինչ երուջիչա, ինչ գիտուն մարդ էր, ամեն ինչ գիտեր, արվեստի մասին էր խոսքը։ Ես ուղղակի ապշած էի, որ ինքը տենց լուր լինելով այդքան բան է կուտակել իր մեջ։ Եվ իհարկե Լիդո կղզում, Վենետիկում, որտեղ անցնում է Վենետիկի փառատոնը, դալիճը ֆիլմից հետո, որ ասեմ 40 րոպե մարդիկ կանգնած ծափահարում էին, դուք չեք հավատա, դա մի չտեսնված հաղթանակ էր։ Եվ նույն իտալացիները, ֆրանսիացիները էլի նորից բղավում էին, Գալա, Գալա, կանցնեն տարիներ, 10, 20, 30 տարի կանցնի, բայց Գալան մնում է այդ առանձնատունը։ Կարող է ինքը սովորել է նույն տեղ, նույն Ստանիսլավ ցուցիչտեմով, չգիտեմ, եւ այլն, բայց իր խաղացանկը դա մի ուրիշ բան է։ Շատ շնորհակալ եմ, որ այսպիսի երեկո եք նվիրել նրան։ Գալա Նովենցը մի հետաքրքիր խոստովանություն է արել։ Կինոյում ինձ ավելի ազատ եմ զգում։ Մեր մանկության տանգում ֆիլմի մեջ կոտրեց անհամարձակությունը։ Առաջ քաշվում էի, խաղանկերոջս չէի կարողանում նայել։ Այս անգամ ի զարմանս ինձ, չնայած խաղանկերս Մհեր Մկրտչյանն էր, համարձակություն էի ստացել, ինքնավստահություն։ Կաշկանդվածությունս երևի իմ բնավորությունից է, իսկ համարձակ լինելը անհրաժեշտ է։ Սիրունիք, հեղինակ Աշոտ Ղևոնդյան, երգում է Ռուդոլֆ Ղևոնդյանը։ Կյանքիս վայթա օրերի վարարևս խավարեցրիր անիրավ կեր սիրեցի Կյանքիս վայթա օրերի վարարևս խավարեցրիր անիրա էլ կյանք չունեմ կյանք սոքիս դու էի Yeah.
Dulce mío, Gandipe, me gira. Absos vartas, shutaramets merkyanki. Edo kastas, ushgalini siruni. Որտեղ է իր մարդ Աստծո ֆիլմում, նա մայր է։ Գիգոր ֆիլմում մայր է։ Խեն Թրեշտակ ֆիլմում մայր է։ Այս կարմիր կանաչ աշխարհը ֆիլմում մայր է։ Եվ էլի կան ևս 1-2 ֆիլմ, որտեղ Գալյա Նովենցը մայր է։ Հետաքրքիր է, չէ՞, որ ռեժիսորները նրա մեջ տեսնում էին հայ մարդու համար երևի ամենասուրբ հասկացությունը, մայրական, այսինքն այնպիսի մի էյություն, որը սիրում է անշահախնդիր, որովհետև մայր, այնպիսի մի էյություն, որը սրտի տեսողությամբ է դիտում այս աշխարհ, ուրեմն սա ոչ միայն դերասանական հատկություն էր, այլև գուցե մի խորքային էյություն, մի խորքային կենսահայացք. Այս մայր հասկացությունը և ամենատարբեր ռեժիսորներ, Յուրի Երզնկյան, թե Արնոլդ Աղաբաբո, Սուրեն Բաբայան, թե Ալբերտ Մկրտչյան, որտև հին օրերի երգը ֆիլմում նա նույնպես մայր է, որը նախորդել է մեր մանկության տանգո ֆիլմին, իր մեջ տեսնում էին դա, այդ կենաց արմատը, այդ հողի ձայնը, այդ զավակ, այդ գաղափարով ապրող մարդկային տեսակը։ Նա մեծ ամպլիտուդայի դերասանուհի էր, չնայած բոլոր դերերում նա ուներ իր դեմքը, իր մի որոշակի դիմակը, որ անփոփոխ էր, բայց յուրաքանչյուր դերի մեջ նրա աչքերը այլ բան էին ասում, և մի պահ աչքերի փոփոխությունը կամ մի հատ թեք նայելը, կամ մի հատ ներքևից նայելը, կամ վերևից զարմանքով նայելը, կամ ինչ-որ
նախատինքով նայելը արդեն ավելի խոսուն էր, քան երկու-երեք էջանոց տեքստը։ Որպես անհատականություն էր շատ հետաքրքիր էր և շատ յուրահատուկ հումորի զգացողություն ունեցող անձնավորություն։ Իսկապես այսպիսի խոսք կա, կյանքը բեմ է մարդիկ դերասան, բայց դրան կա նաև շարունակություն և ցանկալի է, որ այդ բեմում ամեն մեկս գտնենք մեր դերը և ոչ միայն խաղանք, այլ վերապրենք, այլ ապրենք և օրինակ լինենք։ Այդպիսին էր Գալյա Նովենցը իմ հիշողության մեջ։ Տաղանդավոր մարդը ամեն ինչում է տաղանդավոր, մանավանդ հումորում։ Այդպիսին էր Գալյա Նովենցը։ Պարզվում է, նա չպետք է խաղար գլխավոր դերում։ Ալբերտ Մկրտչյանը նրան ընդամենը առաջարկում է մի երկրորդական դեր մեր մանկության տանգոն ֆիլմում։ Գալյան նեղացած հրաժարվում է, իսկ ռեժիսորը բացատրում, որ ախր նա շատ հանգիստ է, դանդաղաշարժ, բայց նաև խնդրում է, որ չնեղանա։ Գալյան էլ պատասխանում է, որ ինքը մեղավոր չէ, որ մինչև հիմա միայն հանգիստ կանանց դերեր են իրեն տվել, և հանկարծ բացականչում է. «Ես հանգիստ մարդ չեմ, ես գիժ եմ»։ Եվ սա ասում է հուզական վիթխարի ուժով։ Ալբերտ Մկրտչյանը հասկանում է, որ գտել է իր մոր կերպարը մարմնավորող դերասանուհուն։ Եթե խոսքերով, երաժշտության հեղինակն է դերասանուհու Վաղամերիկ որդին Ստեփան Ղազանչյանը։ Երգում է Գալյա Նովենցի թոռնուհին երիտասարդ դերասանուհի Մարիամ Ղազանչյանը։ Եթե խոսքերով լինի սիրելի, կասեմ երջանի եղիր, և դու կլինես իրոք երջանի։ Եթե բարերով լինի սիրելիս, կասեմ միշտ ջահել մնա, և դու հավիտյան կպնաս ջահել։ Եթե շորթերով լինի սիրելիս, կասեմ աստղերը նվիրում եմ քեզ, և դու կունենաս աստղերը բոլոր։ Բայց ես սիրով եմ ասում սիրելիս, և եթե սրտիս լույսը հասնի քեզ, երջանկությունը ջահելությունը, անմար աստղերը կնախանձեն մեզ, կնախանձեն մեզ, իմ սեր։ Աննա Էլբակյան. Մի փոքր էպիզոդ բեմի վրա խաղում եմ Սարոյան և Գալյա Նովենցն էլ միասին խաղում ենք։ Ինքը բայց դահլիճում էր ու հետո ասեց, գիտես, քո քիթը իմ թոռնիկի քթի նման է, ու հետո ես այդ պահեցի, թոռնիկը շատ փոքր էր, ու ինքը ինձ միշտ լուրն է, մեր մոր նման, ես միշտ հասկանում եմ, ես միշտ գիտեի, որ դա իմ մայրն է։
Ու հիմա ես նայում եմ Մարիամիկին, ու երևի այդ սերն եմ կրում, Գալյա Նովենցի, ինքն էլ գիտի, մենք լռում ենք միշտ. Ամերիկայում իմ տղայից հետո մենք չենք հանդիպել, ու ես տեսա իրեն շատ պատահական, դանդաղ սենց նայեց ինձ, ու ինձ թված, որ ամեն ինչ մտավ լռության մեջ, կանգնեց, ժամացույց, ու ոչ մի բար, երկու մարդ, օվկիանոսից են կոմ, իրար շատ սիրող, նայեցին, ու ես գնացին ճանապարով, ու ինքը իր ճանապարով, ու դրանց հետո մենք չենք հանդիպել, ուղղակի մենք երկուսով ամեն բան գիտեինք ու պետք չէր խոսել. Ինձ համար հուզիչ և պատվաբեր է նշել այն հանգամանքը, որ Գալյա Նովենցը իմ տատի, մեզ դերասանուհի Լուսյա Հովանիսյանի զարմուհին է, քրոջ դուստրը։ Պահպանվել է Գալյա Նովենցի այն հուշը, ինչպես է Լուսյա տատս նրա ձեռքը բռնած Տարել Թատերական ինստիտուտ ընդունելության քննության։ Եվ ահա շատ տարիներ անց նրա մորաքրոջ թոռը, ես, վարում եմ իրեն նվիրված հաղորդում։ Այսպիսին է կյանքը։ Եվ այսօր ահա այս մեծ սիրով ուզում եմ այս երգի կատարումը նվիրել Գալյա Նովենցի պայծառ հիշատակին։ Երբ Արեգոց Խոսք Քրիստափոր Թադևոսյանի, երաժշտությունը Գրիգոր Տալյանի։ Հասմիկ Կիրակոսյան. Սիրելի Գալյա, խելոք, շնորհալի, ազնիվ, բարի, լավ մարդկանց համար աշխարը ծուր եկել է, ծուրել կգնա։ Արվեստի քոքյանքում իհարկե այդ ծուր ճանապարհը շտկվեց։ Հայ բեմը քաղցած մնաց Գալյա Նովենցին, հայ բեմը, բայց կինոն շահեց։ Եվ այս երկուստեք պահերը, որ տրվում է այդտեղ, շահեց նրանով, որ աշխարի այդ ծրությունը բեմական կյանքում հարթ եղավ բավականին, ծրվեց նրա անձնական, ընտանեկան պահի մեջ։ Եվ Գալյա Նովենցը
որպես այդպիսին, որպես իրոք արվեստագետ, իրոք հայ կնոջ կերպարը ամբոպող մի դերասանուհի, նա ուներ մի չկնաղ առավելություն, նա ուներ տխուր աչքեր։ Ինչու եմ ասում սա։ Այդ տխուր աչքերը հայ կնոջը պետք են, հատկապես պետք են եղեք Գյումրեցի կանանց։ Եվ նրա այդ դիմախաղը, նրա աչքերի արդայդությունը խաչքարի նման դրոշվել է եւ հայ արվեստում եւ հատկապես գյումրեցիների համար։ Գալյան Օվենցին ես համարում եմ գյումրեցի։ Գալյան Օվենց, Ֆրունզիկ Մկրտչյան եւ Ալբերտ Մկրտչյան, ծափահարենք այդ տաղանդներին, որոնք մեզ շնոր են բերել այսօր այս հարցին։ Շնորհակալություն։ 1964 թվականին կինոբեմադրիչ Ֆրունզե Դովլաթյանը Գալյա Նովենցին նկարահանում է «Բարև ես եմ» ֆիլմում, լեռնային գիտակայանում աշխատող քրդուհի Նազիի դերում։ Անուշեր է։ Շագարի։ Էսի լավա։ Լուս Մարի։ Հա, Մարի, Մարի։ Հա, Նազի, եկա ճիշտ։ Եղել է որ մեկնում եք մնա ու ձմերի սարում։ Ով։ Դե մարդիկ, որևէ մեկ։ Քրդեր մկա գեղկիչնա։ Խդուն ձմեր հեչ ծար չեր մնա։ Իսկ ով է այդ խդուն։ Իմ մարդ։ Գալյա Նովենցը հիշում է, ինչպես էր հուզված ու երջանիկ, չէ՞ որ առաջին դերն էր կինոյում։ Դերը փոքր էր, բայց ասելիքը մեծ, եւ տաղանդավոր դերասանուին գտավ այն տոնայնությունը, պահվածքի, խոսքի եւ ավելի շատ լրության միակ կերպը, որը սովորական դրվագից պետք է մի այնպիսի կերպ արկերտեր, որի կենսագրության չերևացող մասն անգամ կադրում տեսանելի դառնար։ Եվ կարողացավ։ Կարևոր մարդու հետ զրույցից այնպիսի շիկնանք է փայլում նրա այտերին, որ երևում է անգամ սև սպիտակ կադրում։ Ես ում ձմերով ինչի մնաք սար։ Էլի կռիվա։ Գալյա Նովենց, удивительная актриса. Удивительный тип актрисы, очень редкий. Человек, который очень много своего, может быть, основное свое привносит в роль, в тот материал, который ей попадает. Я учился с ней. Я видел ее в разных проявлениях. Есть такой тип людей, которые никогда не можешь определить, чем он занимается. Такой скрытый сорт людей. С невероятной взрывной силой, с невероятной потенцией. Галин Новенц такой человек. Նահապետ ֆիլմում հերոսի եւ նրա քույր Անթարմի հանդիպման դրվագի մասին թատերագետ Լևոն Հախվերդյանը գրել է։ Երբ դիտում ենք նրանց հանդիպման տեսարանը, մենք դերակատարների մասին չենք մտածում։ Մենք տեսնում ենք Սասունցի Տարապյալ գաղթականների հպարտության կնիքն իրենց դեմքին։ Մորանալ դերակատարին եւ խորամուխ լինել կերպարի էության մեջ։ Սա չէ արդյոք արվեստի բարձրակետը, գրում է թատերագետը։ Ֆիլմի ռեժիսոր Հենրիկ Մալյանը դերասանուհու մասին գրել է. Զարմանալիորեն պարզ, մաքուր եւ հարազատ հայացք ունի, անշտապ, հանգիստ եւ միաժամանակ լեցուն քողարկված ներքին դրամատիկ ռիթմով։ Նա կարողանում է ակնթարթորեն հարազատանալ կերպարի հետ։ Բարև ձեզ, կարելի է։ Ես Սիրանուշ Մելիքյանն եմ, տաղանդավոր դերասան Արմեն Մելիքյանի մայրը։ Եկել եմ հարևանների կոլեկտիվի եւ անձամբ իմ անունից, որ ձեզի խնդրեմ ընկեր մեր կոնյակը։ Բայց իհարկե նրա կինոդերերի բարձրակետը մեր մանկության Տանգո ֆիլմում Սիրանուշի դերն էր։ Այդ աշխատանքը դրամատուրգ Ժիրայր Անանյանը համարել է Գալյա Նովենցի հասունության տանգոն։ Քելես արդյունքերի սխալ ենք եկե։ Մեր օբեմ։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Գագի։ Հատկապես հիշարժան է այն տեսարանը, երբ Սիրանուշը վազում է ամուսնու Ռուբենի հետևից։
Այս տեսարանն ավելին է, քան տրագիկոմիզմը։ Սա դերասանական վարպետությունից էլ բարձր երևույթ է։ Գալյանովենցն այս տեսարանում ասես իրական կյանքից հանկարծ նկարահանման հրապարակ մուտք գործած իրական հայկին լինի, որն ուզում է փրկել իր աշխարը, մի մեծ, թանկ աշխարը, որի արժեքը շատ ավելին է, քան իր տառապանքը։ Սա ռեալիզմի այն գագաթն է, որից սկսվում է բնազանցական մի տարածք, որ կոչվում է բարձրագույն արվեստ։ Այս դերի համար նա Վենետիկի կինոփառատոնում արժանացավ հատուկ մրցանակի։ Իտալական Ունիտաթերթը նրան համեմատեց Աննա Մանյանիի հետ։ Այս ֆիլմը դիտելուց հետո վրացական կինոյի աստղ Սոֆիկո Չիարուելին բացականչել է. Այսուհետև հայ կինոն իմ կարիքը չի զգա, իսկ վրաց կինոն իր ֆիլմերում նկարահանելու համար կհրավիրի Գալյանովենցին։ Դի խոմ ես եմ ասել, դի մեր մարդասամանցի ես է։ Գիտեմ, Ջորդանը Բրունոնը ես է, դու հետ եմ հարել են։ Այ դոր մարել, դու էլ ընձիկը վարես։ Ես քեզի կվարեմ, վայ ամոտ քեզի։ Ա, էլ ես սկսեցի նախշի, ինչ կոզ ունիս հետս կվասես, հետո ինչ որ հիրար հետ կվասեք, մեր բաշտված մարդիկ ենք ու վերջացավ։ Ալեքսանդր Արաքսմանյանը Գալյանովենցին համեմատել է թաց ցախի հետ, որը աստիճանաբար է բռնկվում, երկար ժամանակ ծխալուց ու մերթ-մերթ բոցեր արձակելուց հետո միայն։ Տիգրան Մանսուրյանի կարծիքով Գալյանովենցը երբեք իրեն չպարտադրեց որևէ տեսքով, որևէ պահանջով, որևէ դրսևորումով չեղավ այդպիսին։ Եղավ վերին աստիճանի խոնար եւ թվում էր նույնիսկ, որտեղ պիտի գոյանար այն արտիստը, որ շարագուն էր, իր միջից լույսեր տարածեր։ Այնքան հարուստ է արտիստը նրա մեջ, որ զարմանում ես, թե ինչպես է լինում այդքան ներսով ապրող եւ այդքան դեպի դուրս արվեստ սփրող արվեստագետ։ Ահա այսպիսին էր Գալյա Նովենցը։ Գալյա Նովենցի մասին պատմող հրաշալի գրքի հեղինակ Սերգեյ Արաքելյանը պատմում է, որ երբ Գալյան ամեն անգամ լսում էր Ռուբեն Մաթևոսյանի անհասանելի կատարմամբ երգերը, լսում էր վերացած, անեացած, փակ աչքերով, ափերով գլուխը գրկած, ինչն ավելի արտիստական ու խորհրդավոր էր դարձնում պահը։ Քույրիմ Նազելի, խոսք Ավետիք Իսահակյանի, երաժշտությունը Դանիել Ղազարյանի։ Շերամ, Պարտեզում վարդեր բացված։ Երգում է Հայաստանի ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյանը։ Show!
Ուշուշ է գալիս, բայց ոչ ուշացած, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, որպեսզի իրենց ներկայությամբ կարևորեն ժամանակը։ Սիրելի Գալիա, ես չեմ կարող քեզ նկատել, իբրև մեկը, որ անեացել է, որ ապրում է այլ կյանքով, ես ծանոթ եմ այդ կյանքին, ու գիտեմ, որ դու այս պահին այստեղ ես մեզ հետ։ Ես չգիտեմ, քո անունը Գալիա է, թե մի ուրիշ անուն, գուցե նաև Սիրանույշ, որովհետև քո մեծության կարևորությունը ես հատկապես գիտակցեցի այդ դերի նշանակությամբ։ Դու ոչ թե համեմատվեցիր աշխարհի մեծերի հետ, այլ պարզապես քո տեղը ունեցար համաշխարհային կինոյի պատմության մեջ։ Մենք հպարտություն ենք ապրում, և այս պահին, որ մի փոքր հուզված եմ, ոչ թե նրա համար, որ ես իմ կյանքը նույնպես վերապրեցի այն պահը, երբ այստեղ եմ, ես գիտեմ, որ դեռ շատ ենք ապրելու, բայց կներես, մի փոքր դու շտապեցիր, և ես չկարողացա քեզ վարդեր նվիրել, ոչ թե նվիրել, այլ պրել քո ոտքերի առաջ, չէ որ ես քո եղբայրն եմ, չէ որ ես ամուսնուդ ընկերն եմ, չէ որ մենք մտերիմ ենք, այսքանը, և թո իմ վերջին երգով կարևորվի մեր բարեկամությունը, և այն վարդերը, որ ես պետք է նվիրեի քեզ։ Մարդ է սում, վարդ էր բացում,
Ինչ է իր համար երջանկությունը հարցին, Գալյան Օվենցը պատասխանել է. Երջանկությունը հեքիաթ է, նրա մասին կարելի է խոսել միայն երիտասարդ տարիներին. Տարիքի հետ, երբ հասկանում ես, որ կյանքդ մոտենում է ավարտին, էլ ինչ խոսես երջանկության մասին. Իմ երջանկությունն իմ երեխաներն ու թոռներն են։ Եվ հետաքրքիր է, որ իր մեկ այլ հարցազրույցի վերջում, երբ լրագրողը Գալյան Օվենցին հարցնում է, ինչ կուզեիք հիմա, նա պատասխանում է. Մանկությունս։ Ինչ խոսք, բոլորս էլ կարող ենք ասել, որ գալիս ենք մանկությունից, բայց բոլորն են արդյոք պահպանում իրենց մեջ թրթրացող մանկանը, աշխարհին նայելու այն մաքուր, անմիջական ու բաց հայացքը, որ պահպանել էր Գալյան Օվենցը։ Այդպիսի հայացք ունենում է կյանքն իր համակ լույս ու ստվերով ամբողջ խորքով ընկալած ու հասկացած մարդը։ Կյանքի հանդեպ այդպիսի անչար, ամենաներող ու անսահման բարի հայացք ունենում է իսկական տաղանդավոր մարդը, ում համար կյանքն ու արվեստը գրեթե նույնն են, միմյանց հակադրված չեն։ Ավելին, արվեստն ավելի հաճելի է նրա համար, որովհետև աշխարհի աղմուկներից մի պահ շունչ քաշելու, անկեղծ ու ամբողջովին ինքն իր հետ լինելու առիթ է տալիս։ Այդպիսին էր Գալյան Օվենցը, դերասանուհի, որը կարողանում էր լրջության մեջ տեսնել ծիծաղելին, իսկ ծիծաղի մեջ լուրջը։ Արտիստում սիրում էին և այսօր էլ սիրում են։ Նրան հիշելիս իր հարազատները ապրում են այն նույն ցավը, ինչ տեսնում էինք իր կերտած կերպարների աչքերի մեջ, անսահման ցավ, որ ծնվում է անսահման սիրուց։ Սիրելի Գալյան Օվենց, իմ զավակները, երբ նայեն քո մասնակցությամբ ֆիլմերը և հարցնեն, ինչ է նրա անունը, ես հպարտությամբ կասեմ. Հայ թատրոնի և կինոյի մեծ դերասանուհի Գալյան Օվենց։ Եթերում երկերքոցն էր նվիրված հայ բեմի ամենամարդկային տաղանդներից մեկին, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Գալյան Օվենցի լուսավոր հիշատակին, նրա պատվին հնչող երգերով և նրա սիրած երգերով։ Կհանդիպենք։